մենք անջատվենք, մեզի ձեր չի տալը, այդ միացումը, եթե մենք այսօր հոգսեր ունենք, նպաստ Արուն Կերտան նպաստի հարցով չի կրա իր հարցը լուծել, այսօր երկ ոգի հել է նպաստի դուրը փակել են ու չի կրա, եթե պիտի մարալիք այդ քանի ոգի մեր ճակատագիրը որոշի, մենք անջատ, մենք չենք ուզում իրանց հետ, մենք դրա համար հավաքել ենք, մեր կարծիքը ով է, 11 գյուղ էս ներկևում է, հիմա 11 գյուղը պիտի մեր մարալիքի վրա չկրան, հա, Մարալ մենք իրանց ձեռի երեք ենք, էլի ուզենան, ով ուզենա գերի, ղեկավար նստի, իրանց կամքով էլի մենք ենթարկվենք իրանց, չէ մենք չենք ենթարկվում իրանց, թող իրանք երտան իրանց մարալիկով իրանց հարցը լուծեն, մենք էլ ցածի պատրայանում մեր հարցը գնացեք։ Այսինքն դա միակ պատճառն է։ Մենք Սարակավից։ Սարակավից։ Հա։ Լրիվ համայնքներից կան։ Լրիվ համայնք, սաղ, ցածի համայնք։ Անի, ժողովրդի մեծամասն ենթակոտու լրիվ համայնքի։ 2012-ին էլի պիտի հավաքենք։ Մենք պիտի փակենք։ Ինչ ձեր պահանջը։ Մեր պահանջը, մեր պահանջը, որ այս հարցերի լուծում մեր համայնքները առանձնացնեն։ Հարցերը կարգավորի, որովհետև Հայկածորից ես գնացի ասել եմ Մարալիկ գործով։ Մարալիկ փագե, ոչ գործ կրցան կենենք, ոչ բան, դառը նորից 40 կիլոմետր եդեմ եկել։ Ռուբեն, բլուսը դուրել։ Մենք պետք է երթանք Լենինական, Լենինականի ստորից նստենք, ուրիշ մարդու կար երթանք Մարալիկ։ Մինչև գազնինք Մարալիկ Պերերի վե։ Պերերի ձեդեվե կցենք Պերեկուր շապատը կերտասին ցուկաս։ Թող առանձնացնեմ մեր գյուղերը։ Ես ամեն օր ժողովուրդը դեռ մարդ։ Ուշագարու մարդ եմ ես, ամեն օր 5000 ռուբլի ճարեմ որ երթան Մարալիկին չի կնա, սա ժողովրդի ես համաձայն։ Մենք ազատ անջատվինք Մարալիկից, ազատվինք, էլի մեր գերի հոգսերը մենք մեր ծերով կենենք։ Թե հողը փորենք, բայց գալխները ստանք այդպես ենենք, չես, հաթո աշեն դինչը, քուրքի գրանից մոդի գե։ Հարսին ենք միանը, հարսին ենք միանը։ Այսինքն եթե մի համայնքում խնդիր է, մյուս համայնքները տուժում են։ Ես գնացել եմ Մարալիկ զրահական վերցնեմ, մինչև բերձել եմ այդ թղթաբանությունը Պերերի վենգի։ Աղջիկ ջան, մեր օբեմ է թուղթը պեճադե նոր է, չէ հոպա ջան, եկուս կտոտ ու լագոտ կաղե գիտես ես, ամեն օր բանեմ, բեք պիմովի աղջկա մարդն եմ, որ հողը ջեբես հանեմ ու շեպեմ։ Այսինքն սխալ է, միացնել է, մենք ազատ ենք, թշնամու լեզից ազատվինք։ Մեր ձենը ի ժամանակ է չեն լսում, հիմա էլ մենք մտածում ենք, որ մեր ձենը քարտեզի վրա է չկա, ձենը չի դեռ, ով եղավ կառավարության ղեկավար, մեր ձենը մենք ժողովուրդ են, մարդ են, ստեղ հո բան չեն, լրիվ բաց է թողի է թողած։ Ուրեմն ի սկզբանե առանց համայնքների կարծիքները հայտնելու հարգարժան պարոն Վաճեթ Տերտերյանի, այդ ճարտարապետներից մեկը խոշորացված համայնքների դրեցին, կատարեցին խոշորացում առանց հաշվի առնելու, թե տվյալ համայնքը, տվյալ գյուղը ունի այդ սպեցիֆիկան, ներկայիս միավորված համայնքում 70 կիլոմետր հեռավոր գյուղը, 70 կիլոմետրից մարդը իշկանով է ի վիճակի տրանսպորտի բացակայության դեպքում կա հասնի իր հարցերը հոգալու, եւ ներկայումս այս պայի դրությամբ ինչ որ խումբ փակել են, իրանց ակցիան են կատարում, մարդը գալիս է իր հարցերը լուծելու չի բանում, չհաշված տարբեր ծրագրեր, որոնք նախատեսված են այս տարվա բյուջեով Անի համայնքի, որոնք պետք է իրականացվեն այս ներքին ենթագոտու համայնքի համար, ոչ մի աշխատանք չի կատարվում, այսինքն արհեստականորեն մարդիկ խոչընդոտում են, որպեսզի մեր այս եղած պայմաններում էլ այս մեր համայնքի հոգսերի հարցով ինչ որ հարցեր լուծվի, ու անընդունելի է, երբ որ մարդուն ասում ենք, խնդրում ենք, պահանջում ենք, բայց լսող չկա, հիմա ի՞նչ, մենք էլ դնենք նորից ճանապարհը փակենք, մենք չենք ուզում այդ քայլերին, ծայրահեղ քայլերին գնանք։ Փակելով հարց չի լուծվի, տեղեք դարձրեցի։ Ընդամենը ճանապարհ փակելով մենք ուշադրություն ենք սևեռում ես։ Ո՞ւմ եք հրավիրել, ոչ կան, լսեն ձեզ։ Մենք հրավիրել ենք նաև պարոն Մարզբետին, բայց արդեն 2-3 ժամը մենք այս ակցիան փորձում ենք ձգել, որպեսզի ներկայանանք, չենք ուզում ճանապարհը փակել։ Խոշորացված համայնքի մեջ մտնող բոլոր տեղանքներից այստեղ մարդիկ կան հավաքվել են։ Բոլոր անխտիր Անի Պեմզայից մինչև Գուսաննա, այս Անի ներքին ենթագոտուց լրիվ ներգայացուցիչները ստեղ են, եթե պետք եղավ, վաղը էլ ավելի շատ մարդիկ կլինեն, այսպես ասած սա ձնձաղիկն է, մենք կշտացել ենք այս անորոշ վիճակից, մենք ուզում ենք զարգացում, մենք ուզում ենք մեր համայնքների համար ինչ որ խնդիրների լուծում, ոչ թե տղեկեսկոմ կացեք, տղեկեսկոմ կա, էսի ԿՊ-ի, էսի ՀԿ-ի, ՀԿ-ն դարել է թուրք դավաճան, թուրք է, եթե ՀԿ-ն կել է, սամանը բացեք, թող գնան Թուրքիա։ Դե ավելի լավ։